բարի երեկո, չալո եւ մեր շատ-շատ սիրելի փոքրիկ հերուստադի տողներ։ Ողջույն երեխաներ, բարի երեկո, Տաթևիկ։ Չալո, իսկ որտեղ է մեր աղվեսիկը? Լավ, չգիտեմ, Տաթևիկ, զանգեցի, չպատասխանեց։ Լավ, տեղյակ չեմ։ Եթե չկա փոխրիկներ, աղվեսիկը ուրեմն ինչ որ հարգելի պատճառ ունի։ Մենք սկսենք հաղորդումը, գուցե ընթացքում կհասցնի գալ եւ միանալ մեզ։ Լավ, գուցե եւ հասցնի, Տաթևիկ։ Դե լավ, սկսենք։ Սկսենք։ Վայ։ Աղվեսիկ, ինչ է պատահել, ինչ ես այդպես լացում։ Ինչ է պատահել, աղվեսիկ, ասա տեսնենք, ինչ է պատահել։ Երեխաներ, այստեղ ինչ որ բան ան չէ։ Ջուր բերենք, աղվեսիկ։ Ոչ, պետք չէ։ Դե ուրեմն հանգստացիր, մենք եթերում ենք։ Պատմեր տեսնենք, ինչ է պատահել, աղվեսիկ։ Ճանապարհին, ճանապարհին ես հանդիպեցի մի խումբ շների։ Մտածեցի, չալո դու էլ ես իրենց հետ մոտեցա, բայց նրանք։ Եվ ինչ, աղվեսիկ, նրանք քեզ վնասել են։ Ինչ են արել նրանք, աղվեսիկ, ասա տեսնեմ։ Նրանք գռմռացին, ժանիկները ցույց տվեցին եւ ես փախա, իսկ նրանք վազեցին իմ ետևից։ Ախ, աղվեսիկ, հազար անգամ ասել եմ անծանոթ շների խեղճ, աղվեսիկ, երևի շատ ես վախեցել։ Տեսնում եք փոքրիկներ։ Այո, անչափ վախեցա, եթե ոստիկան քերին չլիներ, իմ վերջը եկել էր։ Տեսնում եք։ Այո, գոհշոտ էին քեզ, կարծում եմ, չէ՞, Չալո։ Այո, հաստատ գոհշոտ էին։ Աղվեսիկ, չէ՞ որ Չալոն քեզ հազար անգամ ասել է, որ անծանոթ շներին մի մոտեցիր։ Ես ոչ մի պատման չէի արել, ես պարզապես ուզում էի տեսնել Չալոն իրենց հետ է, թե չէ։ Դե լավ, աղվեսիկ, հանգստացիր, վտանգն արդեն անցել է, հանգստացիր, սիրելիս, հանգստացիր, արի այստեղ, այ այդպես, արցունքներդ սրբենք, հիմա լավ ես։ Լավ եմ, լավ եմ։ Շատ լավ։ Բայց ահա որ վախեցա, Տաթևիկ։ Քեզ թվում է, որ շները քեզ կհոշոտեն։ Այո, Տաթևիկ, հաստատ կհոշոտեին։ Երեխաներ, հիշեք, շունն իհարկե մարդու բարեկամն է, բայց միայն այն դեպքում, երբ նա բարի է ու լավ դաստիարակված, ինչպես մեր Չալոն։ Սակայն ցավոք երբեմն հանդիպում են նաև այնպիսի շներ, որոնց հետ հանդիպումը ոչ մի լավ բանի չի հանգեցնի։ Հիշեք երեխաներ, փողոցում անծանոթ շների մոտենալ ու նրանց հետ խաղալ չի կարելի։ Լավ, այո, երեխաներ, չի կարելի անծանոթ շների հետ խաղալ։ Եվ հիշեք, եթե շունը կամ շնիկը բոճիկը շարժում է, լավ, ուրեմն ուզում է ձեզ հետ խաղալ, ուրեմն նա բարի շուն է, այ նրան կարող եք մոտենալ, բայց եթե նա չի շարժում բոճուկը եւ նաեւ գռմռում է, ժանիկներն է ցույց տալիս, ուրեմն նա պատրաստվում է հարձակման։ Չալո, մի հարց եմ ուզում քեզ տալ։ Եթե շունն ուզում է հարձակվել, ինչ պիտի իմանա մարդը։ Լավ, շունը երբ որ ուզում է հարձակվել, մարդ ոչ մի դեպքում չպետք է փախչի, որովհետև հենց որ նա շրջվեց ու փախավ, շունը կվազի իր հետևից եւ շան մոտ կարտնանա, վավ, որ սորթական բնազդ է եւ նա անպայման կհասնի մարդուն եւ կհոշոտի։ Ուրեմն ինչ պիտի անել, երբ որ շունը գռմռում է։ Լավ, պետք է ուղիղ կանգնած մնալ, լավ, ոչ մի դեպքում պետք է շան աչքերին չնայել, որովհետև դրանից շները ճղայնանում են, եւ պետք է բարձր եւ ազդուտոնով խոսել։ Կարևոր չէ թե ինչ խոսել, կարելի է օրինակ բանաստեղծություն արտասանել, պարզապես պետք է շունը հասկանա, որ դու իրենից ավելի ուժեղ ես եւ չես վախենում։ Եվ հիշեք, երբեք շանը չպետք է ցույց տալ, որ վախենում ես, որովհետև իրենք այդ ամենը զգում են։ Լավ, տեսնում ես, աղվեսիկ, ահագին բան իմացանք, չէ՞, փոքրիկներ։ Այո, փաստորեն, երբ որ շունը հարձակվում է, պետք է կանգնել եւ ազդուտոնով խոսել։ Այո, մնալ նույն տեղում կանգնած։ Այո, բաբաբ, շունը մի քիչ կգռմռա, կգռմռա, բայց կանգնած մարդուն նա չի գծի եւ հետո կձանձրանա ու կթողնի։ Լավ, այ ժամանակ կարելի է դանդաղ հեռանալ, շրջվելու հեռանալ, բայց տեսեք, հա, դանդաղ պետք է հեռանալ եւ ոչ թե վազելով, չէ՞։ Հասկացա, փաստորեն իմ սխալն այն էր, որ ես վազեցի, շներն էլ ընկան իմ ետևից։ Այո, ու նաև դու վախեցել էիր, իսկ շները այդ վախը զգում էին։
Ուրեմն փոքրիկներ պարզվում է անծանոթ ու ագրեսիվ շուն տեսնելու դեպքում պետք է ոչ թե փախչել, այլ կանգնել տեղում եւ ազդեցիկ տոնով խոսել այնքան ժամանակ, մինչեւ այդ շունը կհեռանա։ Վապ, այո, երեխաներ, հենց այդպես։ Շատ լավ, մենք կարծում եմ ամեն ինչ հասկացանք եւ հիմա իսկ ժամանակն է, որպեսզի պատմենք մեր այսօրվա հեքիաթը։ Այո, Թաթևիկ, պատմենք։ Վապ, վապ։ Բազում սխրանքների ու հաղթանակների խանդավառության թրթիրը սրտում տուն է վերադառնում Մարս անունով ասպետը։ Նրա վերադարձի ճանապարհը անցնում էր կաղնուտով։ Օդը մաքուր էր, օրը խաղաղ։ Ճանապարից հոգնած ասպետը փոքրիկներ որոշեց մի փոքր դադար առնել։ Նա կաղնուց առին կապեց ձիուն, ինքն էլ պառկեց ծառի տակ ու ննջեց։ Չէր հասցրել խորքնել, երբ կանացի ծիծաղը ընկավ ականջին։ Ձախկաշոր աղջիկների մի խումբ զամբյուղները թևերին գցած մոտենում էին իրեն։ Երբ աղջիկները ասպետին նկատեցին, վախեցած իր առանցան։ «Փախչենք», ճչաց նրանցից մեկը։ «Սպասեք, ես ձեզ չեմ վնասի», նրանց ճամփան կտրեց ասպետը։ Պարզվեց, որ նրանք մոտակա կալվածքից էին։ Նրանցից մեկը, որ շատ գեղեցիկ էր, կալվածատիրոջ աղջիկն էր։ Մարս անունով ասպետը աղվեսիկ, աչքը չէր կարողանում կտրել նրանից։ Այս գեղեցկուհին կարծես աստծո պարգև լինի ին բազում սեխրանքների համար, մտածեց չալո Մարս ասպետը։ «Նա իմ բախտն է, ես նրան բաց չեմ թողնի»։ Նա ձեռքն արավ ձիու սանձը և աղջիկների հետ ոտքով հասավ նրանց ապրելատեղին։ Կալվածատիրոջ աղջիկը, ում անունը Վեներա էր, նրան հրավիրեց կալվածք, ծանոթացրեց հոր հետ։ Ասպետը պատմեց իր կատարած բազում սխրանքների մասին, ոչ մի ռոպե աչքը չկտրելով Վեներայից։ Մարս ասպետն էլ Վեներային դուր եկավ, միայն թե ոչ այնքան շատ, որքան իր երազների ասպետը։ Վեներայի հայրը ասպետին գիշերելու տեղ տվեց։ Հաջորդ օրը փոքրիկներ ասպետը Մարսը Վեներայի հետ ամուսնանալու ցանկություն հայտնեց։ Վեներայի հայրը դեմ չէր, նա հասցրեց մի գիշերվա մեջ իմանալ ասպետի ազնիվ հոգու և առաքինի լինելու մասին։ «Նա քաջ ու ազնիվ է, հայրիկ», ասում է Վեներան, «բայց նա նման չէ իմ երազի ասպետին»։ «Դու դեռ երեխա ես», ժպտում էր նրան հայրը։ «Մարսը հենց քո երազի ասպետն է»։ Երկար համոզելուց հետո Վեներան համաձայնում է ամուսնանալ Մարս ասպետի հետ։ Մարս ասպետը շատ էր սիրում իր կնոջը։ Նրանք երեխաներ են ունենում, նա օգնում էր տնտեսության գործերում, երեխաների համար կյանքն ու հոգին չէր խնայում, երբեք կնոջը չէր նեղացնում։ Իսկ Վեներան միշտ սպասում էր իր ասպետին փոքրիկներ։ Երեխաները, որ արդեն մեծ էին, թողնում են ծնողներին ու հեռանում։ Վեներայի հայրը վաղուց չկար, իրենց երկրային կյանքը քիչ-քիչ սպառվում էր, իսկ Վեներան դեռ իր երկնային ասպետին էր սպասում։ Մարս ասպետը սպիտակամորուս ծերունի էր դարձել, նրա համար Վեներան առաջվա պես թանկ էր ու գեղեցիկ։ Մի օր չալո ասպետը չկարողացավ այլևս բարձրանալ անկողնուց, երբ ժամը եկավ, նա Վեներային խոստովանեց, որ լքում է նրան ընդմիշտ։ Երբ վերջին վայրկյաններն էին, որ նրանք միասին էին, հանկարծ Վեներան հասկացավ, որ նա եղել է իր երկնային ասպետը երկրի վրա։ Վեներան անհուն ցավ ապրեց, նա ամուսնու կրծքին խոնարեց գլուխն ու շշնջաց. «Իմ», շարունակում էր շշնջալ Վեներան, կարծես հենց նոր գտած սիրելիի անուն և նրա շշունջը ամուսնու հոգու հետ համբարձվեց երկինք։ «Լավ հեքիաթ էր, Թաթևիկ, ես հիացած եմ Մարսի կերպարով»։ «Վապ, վապ»։ «Գեցես»։ «Տխուր հեքիաթ էր, Թաթևիկ»։ «Այո»։ «Իսկ ես տխրեցի»։ «Ափսոս, որ Վեներան շատ ուշ հասկացավ, թե Մարսը իր երազների ասպետն է»։ «Բայց դե կարևորը, որ հասկացավ»։ «Վապ, այո, կարևորը, որ հասկացավ»։ «Դե լավ, դե լավ, լսեք, ինձ պետք է բանաստեղծություն արտասանեմ»։ «Ահա, անտերև ծառ»։ Փչեց ցուրտ քամին, եկավ մեկ մշուշ, թերթերը թափեց ծաղիկը քնքուշ, անտերև ծառը ճյուղերը ճոճեց, աշնան քամու հետ կանգնեց ու վիճեց»։ «Վապ, ինչու տերևներս մեկ-մեկ պոգեցիր ու աչքիս առաջ գետնին թափեցիր»։ «Վայ, լավն էր չալո, շատ լավ բանաստեղծություն էր, ապրես»։ «Այո, իսկ հիմա եկեք դիտենք մուլտֆիլմ»։ «Բարի դիտում փոքրիկներ»։ «Վապ, բարի դիտում երեխաներ»։ «Բարի դիտում»։ Thank you.
баюшки, баю, баю, баюшки, баю. Ага. Ту-ту-ту-ту-ту-ту.
Только мы с тобой одни на целом свете. Только там светло и ночью без огня. И горят, горят для нас одни красоты. Лишь потому, что я люблю, и так хотя я люблю, что без тебя я не могу прожить и дня. Верь, что я люблю тебя, и вижу я твои глаза, читаю в них, что любишь ты меня. Իսկ հիմա եկեք հրաժեշտանք մեր շատ սիրելի փոքրիկներին, կհանդիպենք վաղը, բարի գիշեր փոքրիկներ! Վավ, բարի և խաղաղ գիշեր ձեզ երեխաներ! Բարի գիշեր!